Ан իր գործունեությամբ վաստակեց ժողովրդական սեր ու հարգանք, վարչապետը ցավակցական հերակիր հղեց Հայգոյի անժամանակ մահվան առիթով։ Արարատ Միրզոյան Գարմիր Խաչի պատվիրակության ղեկավարին հետ հանդիպումին շեշտեց Գերիներու վերադարձի անհրաժեշտությունը։ Արցախի ավելի քան 2000 պատմամշակութային հուշարձանի ճակատագիր վտանգված է Արցախի մշտական ներկայացուցիչ։ Արարատ Միրզոյան և Բուլգարիո դեսպանը կարևոր նկատեցին ուղիղ չվերթանալու ուղղությամբ տարվող աշխատանքները։ Պուտին և Էրդողան Սոչիի մեջ կարծիքներ փոխանակած են Սուրյո, Լիբիայի, Աֆղանիստանի և Կովկասի իրավիճակին վերաբերյալ։ Ամռան Հայաստան այցելած է մոտ 314,000 զբոսաշրջիկ։ Ուկրաինայում մայրաքաղաքին մեջ մահացած է Սերգեյ Փարաջանովի որդին Սուրեն Փարաջանովը։ ՆԱՏՕ-ի նավերը մտած են Վրաստանի չրային տարածք։ Վաշինգտոն Ռուսաստանը մեղադրեց Յահագնիսկը խափանելու համար։ Օրվան կորոնայի թիվերը հաստատված է հիվանդության 856 նոր դեպք, առողջացած է 461, մահացած 22 անձ։